բարի օր, կարծում եմ, որ բոլորդ արդեն միացել եք, ողջունում եմ ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, շատ ուրախ եմ այսօր կրկին անգամ ձեզ հետ հանդիպել, կիսվել Աստծո խոսքով, կուզեմ մինչև անցնելը մեր ծառայությանը, այսինքն խոսքի բաժնեն, եկեք մի պահ աղոթենք, լավ, եկեք բոլորս մի պահ աղոթենք, մինչև մնացածն էլ մեզ կմիանան, լավ, շատ լավ, հալելույա փառք ես Տեր, մենք օրհնում ենք քո սքանչելի եւ փառավոր անունը Տեր, հալելույա, այսօր քրիստոնեական աշխարհի համար ծաղկեզրտի տոնն է Տեր, այսօր այն օրն էր, երբ քո հաղթական մուտքը եղավ Երուսաղեմ Տեր, երբ արմավենիները քո ոտքերի առաջ փռելով Օվսյաննաբարձյալ Աստծուն էին աղաղակում ժողովուրդը ընդունելով քեզ քո հաղթական մուտքը Երուսաղեմում Տեր, մենք նույնպես այսօր մեր սրտերում տոնում ենք մեր ծաղկազարդը, որ մի օր Տեր, մեր սրտերը խոնարեցինք քո առաջ եւ ընդունելով քեզ որպես Տեր եւ փրկիչ, մեր անձնական փրկիչ, մենք ասացինք Օվսյաննաբարձյալ Աստծուն, հալելույա, փառք Տեր Հիսուսին, փառք մեր Աստծուն եւ մեր փրկչին, շնորհակալ ենք Տեր Գողգոթայի տարած սքանչելի հաղթանակի համար, որի ավարտած աշխատանքի արդյունքն ենք մենք Տեր, քո թափած ամեն մի արյան կաթիլը Տեր, այսօր մեկ առ մեկ ոտքի ենք կանգնում մոխրի մեջից, ցեխի մեջից, մեղքի մեջից, վայր ընկած տեղերից, ոտքի ենք կանգնում եւ ամեն մարդ ամեն տեղ աղաղակում է Տեր քեզ, աղաղակում է, ապաշխարում, իր սիրտը տալիս քեզ, հալելույա փառք ես Տեր, վաղուց արդեն այն հոգեվոր գարունը Տեր, որին մենք սպասում ենք մեր կյանքերում եկավ, ընդունեցինք քեզ, դու մեր սրտերում Տեր եւ փրկիչ ես, դու մեր Աստվածն ես, մենք քո որդիներն ենք Տեր, քո խոսքն ասում է ամեն ով Հիսուս Քրիստոսին Տեր եւ փրկիչ ընդունեց, Աստված նրան տվեց իշխանություն որդի կոչվելու։ Եվ ահա այս պատմական բանը մեր կյանքում կատարվել է Տեր, շնորհակալ ենք, որ մենք քո ժողովուրդն ենք, քո որդիներն ենք, այսօր կրկին անգամ Տեր, ամենս շարժվում ենք դեպի քո ոտքերի մոտ Տեր, լսելու քո խոսքը Տեր։ Ես հավատում եմ, որ դու այսօր ամենքի համար Տեր, ոգևորող, մխիթարող, քաջալերող Տեր, անպայման մի խոսք ես պատրաստել, որ այս դժվար ժամանակներում, այս ճգնաժամի մեջ, այս ծանր ժամանակներում Տեր, երբ ամեն մարդ իր դժվարության, իր նեղության, իր պրոբլեմի մեջ Տեր, չի կարողանում տեսնել ելքը, դու այսօր շատ-շատերին մխիթարելու, ոտքի կանգնացնելու, քաջալերելու Տեր, մեծ խոսք ունես այսօր, կարևոր խոսք ունես Տեր։ Հալելույա, այդ իսկ պատճառով ամբողջ փառքերը լինի քեզ Տեր, որ այսօր կրկին անգամ Տեր, կերակրված տուն ենք վերադառնալու, կրկին անգամ կերակրված, մխիթարված Տեր, մեր ընտանիքներում շարունակելու ենք այս ճգնաժամը, այս կանգար տունը մնա, այս պատվերը, որ տրված ամբողջ աշխարհին, ամբողջ մարդկությանը, սա անցկացնենք հավատքով, անցկացնենք ուրախությունով, անցկացնենք լի հույսերով, իմանալով հանդերձ, որ ինչի միջով որ մենք անցնում ենք, դու մեր հետ ես Տեր Հիսուս։ Ամեն փառք ու պատիվ լինի քեզ Տեր, այսօր եւ միշտ հավիտյանս հավիտենից, ամեն, հալելույա, փառք Տիրոջը։ Եթե դուք պատրաստ եք, ես պատրաստ եմ։ Եկեք սկսենք անցյալ հավաքույթին, նախորդ հավաքույթին ես ասացի, որ աղոթքի ժամանակ իհարկե ես մի քիչ զրույց ունեցա Տիրոջ հետ եւ այդ զրույցի ընթացքում ես Տիրոջն ասացի, բա հիմա ինչ ենք անելու մենք Տեր։ Կանգար տանը մնա այս հրամանը ստացել է ամբողջ աշխարհը։ Հիմա ինչ պետք է մենք անենք Տեր։ Հիմա ո՞նց անենք։ Դուրս է գալիս, որ մենք էլ Հայրոսի նման, այսպես աղոթքի ժամանակ այսպես խոսում եմ Տիրոջ հետ, դուրս է գալի, որ մենք էլ Հայրոսի նման Տեր, պիտի ուղղակի սпасենք։ Այո, այդ պահին Տեր ինձ կանգնեցրեց եւ ես վերցրեցի իմ թուղթուգրիչը եւ սկսեցի գրել այն ինչը Տերը ինձ Մարկոս ավետարանի միջից ցույց տվեց, ինչը որ այսօր էլ կիսվելու եմ ձեզ հետ, ես մեկ առ մեկ կրկին անգամ ուսումնասիրեցի Հայրոսի քայլերը։ Հայրոսի կյանքում նույնպես մի բարդ իրավիճակ էր եղել, մենք հիմա կկարդանք, մի դժվար բան էր տեղի ունեցել իր կյանքում, աղջիկներ հիվանդացել, այնքան ծայրահեղ ծանր հիվանդացել էր, որ մահամերձ պարկած էր։ Չեմ կարծում, որ այսօր որևէ մեկը Հայրոսի նման մի ծանր իրավիճակներով է անցնում, չտա Աստված այդպիսի բան որևէ մեկը տեսնի էլ, սակայն եկեք մենք Հայրոսից դաս սովորենք։
Հավատացեք, այսօր մենք նրանից շատ բան ունենք սովորելու։ Եվ այսպիսով ողջ աշխարհի համար այլևս կորոնավիրուս վարակը մի անծանոթ մի բան չէ։ Երեխաներից բռնած մինչև մեծերը պատկառելի տարիք ունեցող կանայք եւ տղամարդիկ արդեն անգիր գիտեն ինչ է կորոնավիրուսը, ինչ վարակ է դա, ինչու է կորոնա կոչվում, բոլորը կարդացին, բոլորը ինֆորմացվեցին, բոլորը լսեցին, տեղեկացված են բոլորը, սակայն այս կորոնավիրուսը եւ այլն այս կարգի բաները այնքան այսօր անհանգստություն չեն բերում մարդկանց, որքան անհանգստացնում է բոլորին մնալ տանը։ Կանգար մնա տանը, այն հրամանը, որը ստացավ ամբողջ աշխարհը մարտ ամսվա կեսից, ամենայնպես ես խոսում եմ այն երկրից, որտեղ մարտ ամսվա կեսից ենք մենք ստացել հրաման մնալ տանը եւ մնալ մինչեւ ապրիլի վերջ, մայիսի սկիզբ։ Սա բավականին լուրջ խնդիր է։ Հավատացեք, շատերն արդեն ոչ մեկ էլ չի անհանգստանում ու վախենում կորոնավիրուսից, որքան բոլորի մոտ մի խնդիր է առաջացել։ Որոշների մոտ խնդիր է ինչպես անցկացնել սա։ Ինչպես անցկացնել մեկուսացման ժամանակը, 1 օր, 2 օր, 1 շաբաթ, 2 շաբաթ տանը մնալուց հետո շատերը սկսեցին արդեն ոչ թե ձանձրանալ, որոշների մոտ նկատվեց, որ արդեն հոգեկան խախտում է սկսվում, որոշների մոտ նյարդային պորտկումներ է սկսում, որոշները զգում են, որ այլևս չեն կարող ավել անցնել մնացածից։ Քո իմ եւ բոլորի անցուդարձը կանգ է առել։ Ես կրկնում եմ, ինչպես նախորդ ծառայության ժամանակ ասացի, շատերի ծրագրերը, որ տարվա սկզբից մենք բոլորը սկսեցինք տարին, ուրախացանք, ասացինք 2020-ը հետաքրքիր տարի է, այո, հետաքրքիր տարի էլ եղավ, ասացինք լավ տարի է լինելու, բոլորս ուրախ ենք, բոլորս լի ենք սպասումներով, ամեն մարդ կրկնում եմ ուներ իր ծրագրերը, ուներ իր պլանավորումները, առաջիկա 6 ամսվա կտրվածքով, 1 տարվա կտրվածքով եւ հանկարծ Պարզ օրվա մեջ մի սարսափելի ամպրոպ տեղի ունեցավ։ Պարզ օրվա մեջ, որ երկինքը երբ որ կնայիր, չէիր մտածի, որ հիմա ամպրոպ, փոթորիկ անձրև կլինի, այդպես էլ այս ամպրոպը տեղի ունեցավ աշխարհի վրա կորոնավիրուսի համաճարակ անունով եւ կատվածահարարեց ամբողջ երկիր մոլորակը։ Սա միայն մի երկիր, մի մայրցամաք չէ, որ տուժել է, ամբողջ երկիր մոլորակը կատվածահար է եղել եւ մի հրաման ստացավ՝ կանգար մնա տանը։ Ինչը կրկնում եմ, որ շատերի համար բեկումնային դարձավ, սակայն ես այսօր քեզ լավ լուր ունեմ ասելու, իհարկե ամեն ինչը ճնշող է, քո ծրագրերից հետ ես ընկել, դու բավականին նեղվում ես, երկիրներ, ընտանիքներ, քաղաքներ, տնտեսություններ իրենց ճգնաժամն են ապրում, բնականաբար այս ամենին հետևելու է տնտեսական էկոնոմիկի ճգնաժամը, բնականաբար դեռ առջևում դժվար օրեր կարող են լինել, սակայն բարի լուրը այս ամենի մեջ կայանում է նրանում, եւ եթե մենք ցանկացած իրավիճակ, դա կլինի քո տանը, քո աշխատանքի վայրում, դա կլինի ընդհանուր երկրի մեջ, աշխարհի մեջ, դա կվերաբերվի համայն մարդկությանը, կապ չունի։ Եթե դու ունես Տեր Հիսուսին քո կյանքում, եթե դու քայլում ես Տիրոջ հետ, եթե դու Տիրոջ մեջ ես, ապա ես ունեմ բարի լուր ասելու քեզ համար։ Այս ամեն ժամանակներն էլ պիտանի են քեզ համար, լիքը դասեր քաղելու համար, լիքը ներսի որակներ փոխելու համար։ Հավատա, Աստծուն երևի ավելի հարմար պահ չէր լինի, քան այս պահը, որ բոլորին ունենար տանը, բոլորը ժամանակ ունենային լսելու Աստծուն, ժամանակ ունենային լսելու Աստծո խոսքը եւ կարծում եմ եւ ավելին քան կարծում եմ, որ շատ խոսքեր շատերի սրտին արդեն հպվել է, շատերը արդեն կարողացել են հասկանան Աստծո գաղտնի հաղորդագրությունը իրենց անձերի համար ու նման լիքը բաներ։ Սակայն իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, եկեք ճանապարհորդվենք Մարկոս ավետարան 5-րդ գլուխ, որտեղ մենք ուրեմն հանդիպելու ենք մի մարդու հետ, որի անունն էր Հայրոս, եւ պատգամը, որ այսօր ես վերնագրել եմ, այսպեսի անուն ունի։ Հիմա ինչ անի Հայրոսը։ Հիմա ձեզանից ամեն մեկը նստած ասում է, ես հիմա ինչ անեմ։ Ես հիմա ոնց անեմ, ախր ես այնքան գործեր ունեի, ախր ես այնքան անելիքներ ունեի, ախր ես այնքան ծրագիրներ ունեի, ես ամբողջը կանգառ է, հրաման կա կանգառ մնա տանը, բա եթե կանգառնեմ ու մնամ տանը, բա ինչ է լինելու։
Ես ուզում եմ քեզ ասեմ, լիքը լավ բան, որպեսի որևէ դեպրեսիա, որպեսի որևէ ընկճախտ չնեղի քեզի, ես ուզում եմ քեզ ասեմ, շատ լավ է լինելու։ Գիտես ինչն է լավ լինելու։ Դու սովորելու ես լսել Աստծուն, դու սովորելու ես մոտենալ Աստծուն, դու սովորելու ես ավելի մոտ կանգնել Տիրոջը, քան կանգնել ես երբևիցե։ Այո, գիտես դա ամենաօրտնյալ ժամանակն է քեզ համար։ Գիտես ես ուզում եմ ասեմ քեզ սա իրականում ամենաօրտնյալ ժամանակն է քեզ համար, որովհետև սրանից լավ ժամանակ չէր կարա լիներ, որ դու ունենայիր շատ ազատ ժամանակ, հա, Տիրոջը տալու։ Երբ ժողովուրդը եկեղեցի են գալի, մենք հարցնում ենք որոշներին, ինչու դուք չեք եկել, օ, գիտեք ես զբաղված եմ, օ, գիտեք ես գործեր ունեմ։ Շատերը դժվարանում էին գային եկեղեցի, այնպես ստացվեց, որ եկեղեցին եկավ բոլորի տուն։ Փառք Հիսուսին, ոչ մի վատ բան տեղի չունեցե, հանգստացիր։ Սա հանգստի, անձդ կարգավորելու Տիրոջ հետ հաղորդակցվելու հրաշալի ժամանակ է։ Մի թույլ տուր, որ որևէ նյարդային պորտկում, որևէ դեպրեսիա, որևէ մի խնդիր, հա, փորձի քեզ գերի վերցնել։ Սակայն եկեք անցնենք առաջ, եկեք կարդանք Մարկոս, ես կարծում եմ սա շատ պիտանի մի բան է լինելու քեզ համար։ Մարկոս ավետարան 5-րդ գլուխ 25-ից 34 խոսքը։ Եվ այսպիսով գնացինք 25-ից Մարկոս ավետարան 25-ից 30 Մի քիչ եկեք ավելի առաջ կարդանք։ Չէ, եկեք ավելի առաջ կարդանք 21-րդ խոսքից։ Դրանից առաջ Հիսուսը կրկին ծառայում էր եւ այլն, ուրեմն գադարացիների երկրում էր, այնտեղ պատմություն տեղ ունեցավ, դիվահարված մարդը, դուք դա գիտեք, մենք սա չենք կարդա, բայց եկեք կարդանք 21-ից, լավ, 21-ից։ 21-ից 24-ը։ Եվ երբ որ Հիսուսը նավով դարձյալ այն կողմն անցավ, շատ ժողովուրդ նրա մոտ ժողովվեցավ, եւ նա ծովի մոտ էր։ Եվ ահա գալիս է ժողովապետներից մեկը, անունը Հայրոս, եւ երբ որ նրան տեսավ, ընկավ նրա ոտները։ Այսինքն Հայրոսը երբ տեսավ Հիսուսին, ընկավ նրա ոտները, եւ նրան շատ աղաչում էր եւ ասում թե աղջիկս վախճանվելու մոտ է, գաս, ձեռքդ դնես նրա վրա, որպեսզի ազատվի եւ ապրի։ Եվ նա նրա հետ գնաց, եւ նա, այսինքն Տեր Հիսուսը, նրա հետ գնաց, եւ շատ ժողովուրդ նրա հետևից գնում էին, եւ նրան նեղում էին։ Եկեք այստեղ կանգնենք։ Նրան նեղում էին։ Հայրոսը, ով էր Հայրոսը։ Գիտեք ով է։ Ժողովրդապետներից մեկն էր, այսինքն եթե դու ճանաչում ես Աստծո խոսքը եւ գիտես ինչ է նշանակում սինագոգ, ժողովարան, որտեղ հрьяաները, ուրեմն փարիսեցիները եւ այլն, այնտեղ մաքսավորներ կային, այնտեղ դպիրներ կային եւ այլն, այդտեղ կենտրոնացած էին, հա, իրանք բոլորը ծառայում էին եւ այլն, այդտեղ կային քաղաքական գործիչներ, լավ, եւ հանկարծ այնտեղ որտեղից դուրս եկան Տեր Հիսուսին հալածողները, Տեր Հիսուսին խաչողները, հանկարծ ժողովարանի միջից, այն ծառայողների միջից, այն մեծապատիվ մարդկանց միջից, որոնք հալածում էին եւ հետապնդում ամեն քայլին Հիսուսին, դուրս եկավ մի մարդ Հայրոս անունով, որը սինագոգի ուրեմն ծառայող էր, ուրեմն ժողովրդապետ էր եւ եկավ, ես ուզում եմ որ դու այստեղ ուշադրություն դարձնես։ Եվ ուրեմն դուրս եկավ այդ մարդը Հայրոս անունով, ուրեմն երբ որ տեսավ, ընկավ նրա ոտները։ Գիտեք, նման մարդու վայր ընկնելը Հիսուսի ոտքերի մոտ, այդ պատիվ ունեցող, այդ անուն ունեցող մարդը բավականին բարդ էր իր համար, որովհետև ինչ կասեին հետո սինագոգի ուրեմն начальникները, ինչ կասեին հետո ուրեմն քահանաները, ինչ կասեին հետո ուրեմն փարիսեցիները։ Սակայն իր աղջկա խնդիրը, ապրելու խնդիրը այնքան կարևոր էր հոր համար, ծնող Հայրոսի համար, հայր Հայրոսի համար, հա, որ պատիվ, գահ, ամեն ինչ, հետո ինչ կլինի, ամեն բան Հայրոսը թափեց Հիսուսի ոտքերի մոտ, վայր ընկավ եւ սկսեց աղաղակել, ասելով որ աղջիկս մեռնում է, արի գնանք մեր տուն, խնդրում եմ, արի գնա, ձեռքդ դիր նրա վրա, արի գնանք մեր տուն, աղջիկս վախճանվելու մոտ է, ձեռքդ դիր նրա վրա, որ նա բժշկվի։ Գիտեք ես ինչ եմ ուզում ասեմ։ Ինչ ենք մենք տեսնում այսօր։ Մենք տեսնում ենք այսօր շատ Հայրոսներ,
որոնք իրենց փառքը, իրենց պսակը, իրենց անհավատությունը, իրենց մեծամտությունը վայր թողելով, վայր գցելով ընկնում են այսօր ամեն մարդ ամեն տեղից Տեր Հիսուսի ոտքերի մոտ եւ աղաղակում են։ Երբ որ տարին սկսեց, մենք աղոթում ենք եւ ես ասացի, այս տարի անհավանական մարդկանց դարձ է լինելու։ Ես կարծում եմ բոլոր նրանք, ովքեր ինձ հետ եղել են աղոթքի սարում, ես դա կրկնել եմ 1 տասնյակից ավել։ Ասել եմ, որ շատ անհավանական դարձեր են լինելու։ Մարդիկ, որոնց դուք երբեք չեք հավատացել, որ դարձի կգան, մարդիկ, որոնց դարձը անհավանական եք համարել, այդ մարդիկ այս տարի դարձի են գալու։ Ուղղակի ոչ մեկը չեն կարող պատկերացնել, թե ինչ տարբերակով այդ դարձը կլիներ, սակայն ինչ եք նկատում։ Երբ նայում ենք ինտերնետով, սոցիալ մեդիայով, ամեն տեղով, երբ որ նայում ենք, տեսնում ենք բժիշկներ, ոստիկաններ, ամեն տեսակ գիտնականներ, ամեն տեսակի կին, տղամարդ, դերասան, երգիչ, երաժիշտ, աստղ, ով ուզում լինի, ամեն տեղ, գետինների վրա վայր ընկած աղոթում են մարդիկ։ Աղոթում են, անցորդները միանում են աղոթողներին, անցորդներին քարոզվում է ավետարանը այսպես բաց բռնած, ավետարանը քարոզվում է բոլորին, հա, բոլորը աղոթում են, բոլորը դարձի են գալի, բոլորը իրենց սիրտը տալիս են Աստծուն։ Միթե չկատարվեց Գործկառաքելոց 17:30-ում գրվածը, որ աստվածագիտության ժամանակներն անտեսելով, հիմա ամեն մարդու ամեն տեղ կոչ է անում ապաշխարել։ Այսօր այնպիսի իրավիճակներ են եկել, որ յուրաքանչյուրի կյանքում, որ դրանք ստիպում են գահերը բաց թողել, գահերը վայր գցել, մեծամտությունը վայր թողել, անհավատությունը թողնել մի կողմ, խոնարհվել, ընկնել Տիրոջ ոտքերի առաջ եւ ասել. «Կարիքդ ունեմ Տեր, ողորմիր ինձ Տեր, օգնիր ինձ Տեր, օգնիր այս սրան, օգնիր հիվանդին տանս, օգնիր կարիքավորին տանս, օգնիր ինձ, օգնիր իմ էկոնոմիկան չմեռնի Տեր, օգնիր, որ ես ճգնաժամ չապրեմ, օգնիր երեխաներիս, որդիներիս եւ այլն»։ Միթե դա այդպես չէ։ Ամեն տեղ, ամեն մարդ վայր ընկնում այսօր եւ միակ հույսը բոլորի մնաց միայն Տերը։ Այդպես է։ Կարծում եմ ասում ես այո։ Շատ լավ։ Ովքեր են այդ մարդիկ։ Դրանք մեր օրերի հայրոսներն են։ Դրանք մեր օրերի հայրոսներն են, որ կանգար տունը մնա համաճարակ COVID-19 պանդեմիայի արդյունքում վայր են ընկել Տիրոջ առաջ աղաղակելով. «Տեր, պահիր տունս, պահիր երեխաներիս, պահիր իմ կյանքը, պահիր եկեղեցիս, պահիր քաղաքս, պահիր ազգս»։ Այո, շատ լավ։ Բայց եկեք մի փոքր առաջ անցնենք, հիմա կարդանք 24-րդ խոսքից մինչև 25-ից 34-ը։ Լավ։ Բոլորը ուզում են հաղթած դուրս գան այս իրավիճակից, բոլորն ուզում են գոյատևեն այս համաճարակի ժամանակ, եւ դա բնական է։ Եվ գոյատևելու համար, այս իրավիճակներից դուրս գալու համար, միակ բանը, որ բոլորիս պետք է, մոտ կանգնել Տեր Հիսուսին։ Լսում եք։ Մոտ կանգնել, ավելի մոտ քան կանգնել ես երբևիցե։ Ես այս բառը մինչև պատգամի վերջը դեռ շատ անգամ կկրկնեմ։ Մոտ կանգնել Տեր Հիսուսին։ Ամենաապահով վայրը դա մնալ նրա ներկայության մեջ, դա մնալ նրա ոտքերի մոտ, դա մնալ աղոթքի մեջ։ Լավ իմացի, հաղթական դուրս ես գալու անշուշտ։ Մարկոս 25:34 շարունակենք մեր ուրեմն պատմությունը։ Տեսնենք ինչ եղավ։ Ուրեմն Հայրոսը եկավ, ոտքերն ընկավ, խնդրեց, արի աղջկաս վրա ձեռք դիր։ Հիսուսն էլ ոչ մի առարկություն, ոչ մի առարկություն։ Okay, գալիս եմ քո հետևից, հա։ Ոչ մի առարկություն։ Վեր կացավ եւ սկսեց Հիսուսին հետևել։ Հայրոսի հետևից գնալ։ Ուր են գնում։ Գնում են Հայրոսի տուն։ Տեսնենք ինչ եղավ։ Չսպասված մի բան։ Պարզ մի օրվա մեջ, պարզ մի արևոտ անամպ երկնքում հանկարծ Հայրոսի համար մի հատ փոթորիկ սկսվեց, մի հատ ամպրոպ տեղի ունեցավ, Հայրոսին կրկնակի շոկի մեջ բերեց։ Եվ մի կին, որ արյունի տերատեսության մեջ էր, արյունահոսության մեջ էր 12 տարի, եւ շատ բժիշկներից շատ չարչարվել էր, եւ իր բոլոր ունեցածը ծախսել էր, ու ոչինչ օգուտ չէր ստացել, այլ ավելի էր դեպի վատը գնացել, եւ որ Հիսուսի համար լսեց ամբոխի մեջ, ետևից եկավ, դպավ նրա հանդերձներին, որովհետև ասում էր, որ եթե միայն նրա հանդերձին դպչեմ, կփրկվեմ, եւ շուտով նրա արյունի աղբյուրը ցամաքեցավ, եւ նա մարմնումը իմացավ, то есть իր մարմնի մեջ զգաց, որ այն տանջանքներից բժշկվեցավ, եւ շուտով Հիսուսը իր անձումը իմացավ, որ իրանից զորություն դուրս եկավ, դարձավ ամբոխի մեջ եւ ասեց. «Ով դպավ ինձ»։
Ով դպավ իմ հանդերձին, եւ նրա աշակերտները ասացին նրան. տեսնում ես այս ամբոխը, որ նեղում է քեզ, եւ ասում ես, թե ով դպավ ինձ, ուզում են ասեն հələ մի հատ ամբոխի չափը նայի։ Մեկ ուրիշ ավետարաններից մեկում ասում է 5000-ի չափ մարդ կար։ Այդքան ամբոխի նեղելուց կարելի է իմանալ ով դպավ քեզ, ասում են աշակերտները։ Միթե սա տրամաբանական հարց է, որ դու տվեցիր, ուզում էին ասեին աշակերտները։ Եվ նա նայում էր 4 կողմը, որ տեսներ այդ բանն անողին։ Կինն էլ վախենալով եւ դողալով, որովհետեւ չգիտեր ինչ կլինի էլի իր հետ, հա։ Կինն էլ վախենալով եւ դողալով, որովհետեւ գիտեր ինչ եղավ իրան, եկավ ընկավ նրա առաջը եւ բոլոր ճշմարտությունը ասաց նրան։ Եվ նա էլ ասաց նրան. դուստր, քո հավատքը ասատեց քեզ։ Գնա խաղաղությամբ եւ քո տանջանքներից առողջ եղիր։ Անսպասելի մի իրավիճակ։ Այս արյունահոսող կնոջ անունը արի դնենք կորոնավիրուս համաճարակ։ Դու գնում էիր քո կյանքի ուղիով, դու գնում էիր քո ծրագրավորված գործերով, հանկարծ անսպասելի որտեղից որտեղ, որ չէիր սպասել կամ չէիր երազել, հանկարծ վայր ընկավ քո ոտքերի առաջ, քո ծրագրերի առաջ, քո կյանքիդ մեջ, քո տանդ մեջ արյունահոսող կինը, ուրեմն պանդեմիա անունով։ Ինչ անել, հրաման ստացա, ոչ մի բան կանգար, ոնց կանգարնեմ, ինչ արեց հայրոսը, եկեք նայենք, ոչ մի բան կանգարավ, սակայն հայր էր ինքը, մտածում էր, այս կինը որտեղից հայտնվավ իմ առաջը, ախր երեխաս 12 տարեկան երեխա է, դեռահաս երեխա է, երեխաս դեռ պիտի ապրի, սա միգուցե 50, 60 կամ 40 տարեկան է, ես չեմ ասում շատ մեծ է, ես չեմ ասում կյանքն արդեն նրա համար վերջացած է, սակայն իմ երեխան դեռահաս է դեռ, պատանի է իմ երեխան, որտեղից այս կինը հայտնվեց իմ ճանապարհին, ես հազիվ կարողացա ամբողջը ճեղքել, ես թողեցի իմ փառքերը, ես թողեցի իմ պատիվը, ես թողեցի թե վաղը ինչ կասեն սինագոգում ինձ, որքան կնեղեն, կամ աշխատանքից կհեռացնեն, կամ իմ մասին ինչ չարախոսություններ կասեն, կգրեն, ես ամենը վայր թողեցի, մի կերպ կարողացա բռնեմ, գտնեմ Հիսուսին, որ տանեմ իմ տուն, ահա եւ մենք ճանապարհին էինք եւ հանկարծ անսպասելի չմտածված չհաշվարկված այս կինը ընկավ առաջ եւ գիտեք ինչն է հետաքրքիրը որ Հիսուս այս կնոջը չասեց տիկին 1000 ներողություն եմ խնդրում ձեզանից ես մի հատ արագ շտապ գործ ունեմ անհետաձգելի գործ ունեմ ահա այս տղամարդը որի հետ ես գնում եմ իրենց տուն երեխան մահանում է ծանր վիճակում է գնամ հասնեմ այդ երեխային բժշկեմ հետո կգամ տեսնեմ դու ինչ խնդիրներ ունես 1 ժամ կտրամադրեմ քեզի պետք է 2 ժամ կտրամադրեմ սակայն այս մարդու երեխան մեռնում է նա է հավատք ունի մարդը հանկարծ ճանապարհին դու զբաղացնում ես ինձ երեխան չմեռնի այս ամենը Հիսուսը գիտեր որ երեխան ծանր վիճակում է որ հեսա մի քիչ հետո կտեսնենք ծանր վիճակը ել ավելի կրկնապատիկ ծանր որ գալիս են լուր են բերում որ երեխան է արդեն մահացել հա Հիսուսը գիտեր, որ այս ամեն ինչը տեղի ունենալու։ Միթե Տերը չգիտեր, որ այս ամեն ինչը այս աշխարհի երեսին 2020 թվականի գարունը դեռ չբացված Ամերիկայի մեջ լինելու է։ Գիտեր, որ քո ծրագրերը հետ ընկան, գիտեր ինչպիսի ապրումներ ես դու ունենալու, գիտես, որ տանես սենյակից են սենյակ ես անընդհատ գնալու գազ, գիտես, որ խոհանոցի միծերից մյուսն ես գնալու գազ, գիտես անընդհատ ասել, ինքը գիտի, որ անընդհատ ասել ես օֆ, if, այս ինչ եղավ, այս խի եղավ, ինքը այս ամեն ինչը գիտեր, բա ինչու այս ամեն ինչը թույլ տվեց։ Եթե դու կմնաս ինձ հետ մինչև վերջ այս ծառայության ժամանակ, ես կարծում եմ դու այսօր ինչու Տերը այս ամենը թույլ տվեց քեզ համար, ինձ համար, մեզ բոլորիս համար, այս ամենը այսօր դու կստանաս պատասխանելա, որովհետև վերջի վերջո ցանկացած խնդրի պատասխան մեզ տալիս է Սուրբ Գիրքը։ Ամեն, փառք Տիրոջը։ Շատ լավ, գնանք առաջ։ Ուրեմն այս կինը ճանապարհի վրա վայր ընկավ, ես ուզում եմ, որ դու քո ֆոկուսը պահես Հայրոսի վրա։ Հիմա Հայրոսը կանգնած է, Հայր, որը վարքյանները հաշվում եւ փրկիչ է, հասնի իր տուն եւ երեխային կյանքի կոչի, հա? Եվ մենք տեսնում ենք Հայրոսին լուր։ Ոչ միտեղ, բացի Հիսուսին իր տուն կանչելուց, դու այլևս չես տեսի Հայրոսի ձայնը։ Դու այլևս չես տեսի, որ Հայրոսը վիճեր այդ կնոջ հետ, Հայրոսը փորձեր ճանապարհից մաքրեր այդ կնոջը, Հայրոսը փորձեր մարդկային ձևերով ավելի շուտ, ավելի կարճ ճանապարհով տաներ Հիսուսին հասցնել իրանց տուն, չես տեսնի այդպիսի բան։ Ես ուղղակի զարմացած եմ այս պերսոնաժի վրա, զարմացած եմ Հայրոսի լռության վրա, զարմացած եմ Հայրոսի համբերատարության վրա, զարմացած եմ նրա զսպվածության վրա, սակայն հիմա զարմանամ հավատքի վրա թե չէ,
Սա կարևոր բան է։ Հիմա տեսնենք հավատքն էր այդ նույն կայունության, թե ուղղակի մարդը ստիպված էր զսպել իրան, լռել իրան, որովհետև հասկանում էր, որ Հիսուս Քրիստոսը, որ իր կողքին կանգնած է, հսկում է ամբողջ սիտուացիան։ Դու հասկանում ես ինչ եմ ասում։ Հիսուսը հսկում է սիտուացիան։ Շատ լավ, բայց պիտի մենք մի հատ առաջ գնանք, որ տեսնենք ինչ ապրումներ ունեցավ Հայրոսը, լավ։ Գիտեք, երբ որ այս պատգամը պատրաստում էի, մտածում էի, միգուցե Հայրոսը նաև ինչ որտեղ ինչու չէ, որովհետև ոչ Քրիստոսի աշակերտներից մեկն էր, ոչ առաքյալ էր, ոչ հավատքի չգիտեմ ինչ մի մարդ էր, սակայն ես կարծում եմ, որ Հայրոսը ներսով մեռնում էր, միգուցե ներսով տանջվում էր, միգուցե ինքը հասկանում էր, որ խոսա թե չխոսա, սիտուացիան ղեկավարում է Հիսուսը։ Եթե Հիսուսը չգնաց առաջ, չգնաց Հայրոսի տուն, նշանակում է կանգ առնելով այս կնոջ հետ երկար ու բարակ խոսելով, լսելով այս կնոջը, որը պատմում էր իր պատմությունը, չէ՞ որ պատմությունից երբ որ կարդացին տեղեկացանք, որ այս կինն ասում է, թե բժիշկների մոտ շատ փողեր էր ծախսել, հնարավոր է այս պատմությունը տեղը տեղին, այս կինը հիվանդ պատմել էր Հիսուսին, ու Հիսուսը լսել էր ու աչքի պոչով նայում էր նաև Հայրոսին, թե ինչ վերապրումներ ուներ, ինչ ապրումներ ուներ, Հիսուսը, Հայրոսը, երբ այս կինը երկար բարակ պատմում էր, երբ քեզ ասեցի երկար բարակ պիտի մնաս տանը, երբ դու արդեն վաղուց կարոտել ես խանութ գնալուն, ուրեմն առևտրի սրահ գնալու, հյուր գնալու, ձեր տուն հյուր կանչելու ինչ-որ մեկին, Արորիա քո ուրախ երուսերով կյանքը կանգը առել ու դու զգում ես որ դու ել չես կարողանում ձգես հատկապես եթե հասկանում ես որ արժևում դրելի ժամանակ կա Հայրոսը հասկանում էր որ այս կինը մինչև իր բժշկությունը չվերցնի մինչև տեղը տեղին պատմությունը չվերջանա չեն կարողանալու առաջ շարժվեն բայց եկեք մենք առաջ շարժվենք Մարկոս 5:35-ից 36-ը կարդանք Նա դեռ խոսելիս ժողովրդապետի այս Հայրոսի տանից, ուրեմն գալիս են մարդիկ, շտապում են գալու, եւ ասում են, աղջիկդ մեռավ։ Այստեղ են ասել, առա քեզ նորություն, առա քեզ լուր, աղջիկդ մեռավ։ Պատկերացրու Հայրոսին, ֆոկուսդ մի վերցրու իր վրայից։ Ֆոկուսը մի պահիր քո սրտի մեջ, քո հոգու պատկերի մեջ ունեցիր Հայրոսին։ Սա շատ կարևոր է։ Պատկերացրու հայր Միգուցե սա Հայրոսի առաջնեկներ, միգուցե միակ երեխաներ, չգիտեմ, ամենաթանկներ, պատկերացրու հայր, որին հաջողվել էր, փրկիչ Հիսուսին տուն բերել եւ հանկարծ, ոչ միայն դիմանում է, որ իր ոտքերի առաջ անսպասելի հանկարծակի COVID-19-ը պարկել, ամբողջ աշխարհին իրեն էլ միասին վերցրել է, ուրեմն մեկուսացման մեջ, բռնել եւ վերցրել է մեկուսացման մեջ Հերիք չի այս ամեն ինչը պետք է այս մարդը հավատքով լուծեր ներսում, համբերությամբ եւ զսպվածություն ցուցաբերելով ողջ ամբողջի առաջ դիմանար այս ամեն ինչին, մեկ էլ հանկարծ գալիս են իր տանից մարդիկ եւ ասում են. Ինչու ես աշխատացնում վարպետին, այսինքն ինչ ես անհանգստացնում վարդապետին, ներողություն, վարդապետին եւ Հիսուսը ասաց. Իսկույն լսելով, ուշադիր, եւ Հիսուս ասաց, այս բանը իսկույն լսելով, ժողովրդապետին Հայրոսին տվեց հրահանգ, մի վախենար, բայց միայն հավատա։ Այսօր, ես չգիտեմ ինչ վախեր են համակել քո սիրտը, ես չգիտեմ ինչ դժվարություններ բռնել են արդեն քո էմոցիաները, քո միտքը, քո շնչի ոլորտը, որքանով իր նեգատիվ ներգործությունն է թողել այս տանը մնա, ուրեմն հրամանը, այս համաճարակը, սակայն ես այսօր ուզում եմ ասեմ, եթե դու հավատում ես, որ Տերը քո կյանքում է, եթե դու հավատում ես, որ Քրիստոսը քո մեջ է եւ դու նրա մեջ ես, ամեն գրված է, եթե դուք մնաք իմ մեջ, ես կկենամ ձեր մեջ, եւ ինչ որ խնդրեք, ես կտամ ձեզ։ Եթե դու հավատում ես, որ դու քայլում ես Տիրոջ հետ, եթե դու խիստ հավատում ես, որ Տերը քո կյանքի մեջ է, որ նա տեղյակ է քո ֆինանսներից, քո առողջությունից, քո որդիներից, ամեն ինչից, նա քո թագավորն է, վերջապես նա քո տանտերն է, վերջապես նա քո տան գլուխն է, քո ամուսինը, քո տան գլուխն է, բայց նրա գլուխն է, Քրիստոսն է։ Եթե դու հավատում ես, որ Տերը մոտ է քեզ, նա քո կյանքում, քո տան մեջ, քո անցուդարձի մեջ, քո ծրագրերի մեջ, քո կյանքի աշնանը, գարնանը, ամռանը, ձմռանը, առավոտը, իրիկունը, կեսօրին ամեն ժամանակ, նա
քո կյանքում է, արկա է, ներկա է, ապա ես ուզում եմ ասեմ, այսօր ընդունիր այս կոչը Տեր Հիսուսից, որ քեզ ասում է. մի վախեցիր, միայն, բայց միայն հավատա։ Ուշադրություն դարձրեք նախադասությանը։ Մի վախեցիր, բայց միայն հավատա։ Ասա ամեն, հալելույա։ Միայն հավատա։ Գիտեք խի ասում միայն հավատա, որովհետև քո կյանքում զարգացած այս բոլոր սիտուացիան, այս բոլոր իրավիճակները շտկելու է Տերը։ Անպայման շտկելու է։ Ես մտածում եմ ինչու Հիսուսը ասաց այս բառերը։ Գիտեք, աշխարհից լուր եկավ Հայրոսի համար։ Աղջիկդ մեռավ։ Միթե այսօր աշխարհից հեռուստացույցի միջոցով, քո ձեռքի հեռախոսը, social media-ն, լրատվական զանգվածային լրատվական միջոցները, ռադիո, մադիո, որտե ինչ հնարավորություն կա, ինչ միջոցներ կա։ Միթե այդտեղից լուր չես լսում, այսքանը մեռան, այս երկրում այսքանը մեռան։ Օ, COVID-19-ից արդեն 54,000 մարդուց ավել է մեռել, դեռ հələ ինչքանը կմահանա։ Միթե չես լսում այս ամեն ինչը։ Միթե ամեն օր, առավոտ իրիկուն կեսօրին երբ ուզում ես, որևէ լրատվական միջոց միացրու, խոսում են COVID-19-ի մասին եւ իհարկե խոսում են միայն մահերի մասին, չէ՞։ Այդպես է։ Դու Հայրոսի նման ճամփա ես եթում, ճամփա իր գնում, հանկարծ արոնահոսող կինը բավական չէր ընկավ ոտերիդ առաջ, մի կերպ լուծեցիք այդ հարցը, մի կերպ այս կնոջը ճանապարհեցիք, փառք տվեցիր Տիրոջը, որ հեսա արդեն նորից կրկին շարունակում եք ձեր ճանապարհը, աշխարհից լուր եկավ, դրսից լուր եկավ, Հայրոսի տնից լուր եկավ, մի անհանգստացրու վարդապետին, то есть հանգիստ թող Հիսուսին բանից անցել արդեն աղջիկդ մահացավ։ Երբ այս լուրը լսեց Հայրոսը, ես կարծում եմ մի ռեակցիա անպայման աշխատել է մեջը, որովհետև Հիսուսը շրջվեց եւ ասեց. մի վախեցիր, նշանակում է վախեցել եմ։ Եթե Հիսուսը համոզված լիներ, որ Հայրոսի հավատքը տեղում է, թեկուզ նա լուր էր, թեկուզ նա զուսպ էր, չէր շրջվի կրկնակի անգամ ասելով մի մարդուն մի վախեցիր, մինչդեռ Հայրոսը կարող էր շատ հանգիստ շրջվել եւ Հիսուսին ասել, բայց ով է վախենում։ Բայց ով ասաց վախենում եմ։ Հայրոսը ոչինչ չասեց, որովհետև հասկացավ, որ Հիսուսը ոչ միայն Տերը, Փրկիչը, Բժիշկ է, հրաշագործ է, այլ նա նաև սրտեր քննող Աստված է։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Մի վախեցիր, բայց միայն հավատա։ Ամեն։ Հալելույա։ Շատ լավ, գնանք առաջ։ Գիտեք, Աստվածաշնչում մի լավ համար կա, սիրտդ խաղաղությունով թող մնա, լավ։ Ես ասում եմ քեզ, աշխարհը կասի ինչ վատ բան տեղի ունեցավ, ինչպես կարելի է այս ամեն ինչը դիմանալ։ Վերցրու դա հանգստի օրեր, Տիրոջը կրկնում եմ մոտենալու օրեր։ Եվ ասա, ինչ վատ բան է տեղի ունեցավ, որ ես հանգստանում եմ, մենք հանգստանում ենք, մենք ընտանիքով շփվում ենք իրար հետ։ Մենք ավելի շատ մոտենում ենք Տիրոջը, մենք ավելի շատ անձնաքննություն ենք անում, հա։ Մենք ավելի շատ թույլ ենք տալի, որ Աստված որակավորի մեր ներսում համբերությունը, խաղաղությունը, հավատքի հարցը, սպասելը, հա։ Մենք ուղղակի Տիրոջ հետ ենք։ Ամեն բան նորմալ է։ Աշխարհի մարդիկ չեն կարող քեզ հասկանալ, որ այս հերիքես վարակի առաջի մասը վախ ու սարսափ բերեց բոլորի մոտ։ Հիմա երկրորդ մասը ճնշող տունը մնալ հրամանն է, ճնշող մեկուսացումն է, ճնշող մեկուսացումը, որը իրականում սկսել է որոշների հոգեկան վիճակի վրա ազդել։ Գնանք առաջ։ Ես ուզում եմ, որ մինչ կկարդանք շարունակությունը, դու դավանես հետևյալը, որ Հիսուս Քրիստոսը իմ Աստվածն է, նա իր տեղում է, նա իմ սրտում է, նա իմ կողքին է, նա շարժվում է ինձ հետ, ես շարժվում եմ նրա հետ, հավասար շարժվում եմ, հա։ Եվ ինչ էլ որ պատահել է, կամ կպատահի իմ ճանապարհներին, չեմ վախենում, որովհետև նա ինձ այսօր ասաց. մի վախեցիր, միայն հավատա, բայց միայն հավատա։ Եվ Հայրոսը չաղարկեց, որովհետև հասկացավ, որ Հիսուսը տեղում ստեղծված իրավիճակի մեջ խելքի բերեց, կարգի գցեց իր հավատքը։ Շարունակենք ուրեմն 37-ից, մենք հիշեք Մարկոս 5-րդ գլխում ենք, դեռ այստեղ ենք, հələ ոչ մի ուրիշ համարների մեջ չենք շարժվել, դրա համար մի փակիր գիրքդ, մնա այս համարի մեջ, շարունակում ենք առաջ։ Եվ այսպեսով 37 խոսքից կարդում ենք մինչև 41-ը։
Ուրեմն մի վախենար, բայց միայն հավատա, այս հրահանգը լսելուց հետո կարծում եմ հայրոսը խելքի բերեց իրան, կարծում եմ ներսը խելքի բերեց հայրոսը։ Մի վախենար, բայց միայն հավատա, գնանք առաջ եւ ոչ ոքի թույլ չտվավ, որ իր հետ գնա, տեսեք, սիտուացիան լարվեց։ Հիսուսը հասկանում է, որ լուր են բերե, որ աղջիկը մահացել է, սիտուացիան անպայման լարված է տանը, հայրոսի տան բակում, լարված է ներկա վիճակում, որտեղ գտնվում է հայրոսը եւ իրան շրջապատող մարդիկ, դրա համար Հիսուսը ընտրեց մի քանի հոգի, վերցրեց իր հետ եւ ասաց մնացածին. դուք չեք գալու, ինձ հետ գալու են այսքանը, գալու է Պետրոսը, Հակոբոսը, Հովանեսը, գնացինք առաջ եւ եկան ժողովրդապետի տունը եւ այնտեղ մեծ ամբողջ տեսան ու լացողներ եւ շատ աղաղակներ անողներ եւ ուրեմն լացողներ, աղաղակներ, անողներ եւ ներս մտան նրանց ասած. ինչու եք շփոթվում եւ լաց լինում, երեխան մեռած չէ, այլ քնած է։ Եվ նրանք ծիծաղում էին նրա վրա, բայց նա բոլորին դուրս հանեց եւ առնելով երեխայի հորը եւ մորը եւ իր հետ լինողներին մտավ այն տեղը, ուր երեխան պառկած էր եւ երեխայի ձեռքից բռնելով ասաց նրան. Տալիթա կումի, արամերեն բառ է, որը թարգմանաբար նշանակում է ով աղջիկ, քեզ եմ ասում, վեր կաց։ Եվ շուտով վեր կացավ աղջիկը եւ մաներ գալիս, որովհետեւ 12 տարեկանի չափ էր եւ մեծ զարմանքով զարմացան եւ նրանց պատվիրեց, որ ոչ ոք չիմանա այս մասին եւ ասաց նրան եւ ասաց ժողովրդին, տան անդամներին, մորը, հորը, հաց տվեք, մի բան տվեք իրան ուտելու, բան տվեք ուտելու։ Ես կարծում եմ այստեղ է, որ ամենակարևոր մասն է, որ դու պիտի վերցնես, լավ, ուրեմն մենք հայ ժողովուրդս, ես միշտ ասել եմ ու նորից ասում եմ, կրկնում եմ, մենք մեռել թաղող ժողովուրդ ենք, մենք շատ արագ ու շատ ճոխ մեռել թաղողներ ենք, նկատել եք, ուրիշ ազգեր մարդը մեռելա տանում են սովորական տես թաղում են, չէ մերը պիտի ճոխ լինի, մեզ մոտ պետք է դան հայտնի դուդուկահարներ, մեզ մոտ պետք է լինի շատ լուրջ տեղ, բռնած տեղը, որտեղ հուղարկավորությունը պիտի անցնի, հետո մեզ մոտ չգիտես ինչու, յուրահատուկ լացողներ կան, յուրահատուկ բայաթի կանչողներ կան, նկատում եք, որ քարի պես է սիրտդ լինի, այդ բայաթի կանչողի լացից, այդ դրա ասած բառերից հոնկուր լացում ես, եթե անգամ այդ մարդը ում որ գնացել ես, կյանքում չես էլ ճանաչել այդ մարդուն, կյանքում այդ մարդու երեսը չես տեսել, բայց այդ բայաթի կանչողը նենց բայաթի կկանչի, սիրտդ կտոր կլինի։ Մենք դուդուկ սիրող ժողովուրդ ենք, հասկանում եք, մենք անպայման ներս կբերեինք Վաչե Հովսեփյանին, ներս կբերեինք դուդուկով Լևոն Մադոյանին եւ անպայման կպատվիրեինք, որ մեռելի վրա լացեին, երգեին, նվագեին, ախ միայն մայրս մահս չիմանար, այս երկը կպատվիրեինք, որտեղ մեզ մոտ մեռելների վրա են երկ պատվիրում։ Եվ այսպես, Հիսուսը ներս է մտնում եւ տեսնում է դուդուկահարների մի հատ ամբող, 3 մանեթանոցների մի հատ ամբող նստած լացում են, որը մազնապոկում, որը չոքերին է խփում, որը դուդուկն է նվագում, որը հատուկ բայաթի է կանչում, կա լիդեր բայաթի կանչելու, հա, դից լիդերը բայաթի կանչող։ Գիտեք, ամեն մարդու մոտ ստացվում է դա։ Ես գնում եմ երբեմն մեռլատներ եւ տեսնում եմ որևէ մեկը այդ հանգուցալի վրա լաց է լինում, ասում եմ, որտեղից այս բառերը հնարում։ Այնպեսի բառեր հնարում, որ ոնց որ դա դրա երկերկոցը լինի։ Դա դրա սքո երկերկոցը լինի, հա։ Ու երևի դրան ամենտեղ տանում են, որպեսի տենց, գիտեք, չէ, կա մարդ ում ամենտեղ տանում են, որ տենց լացի, որովհետեւ այն որ շախ տվող է, էլի։ Հիմա Հիսուսը հանդիպել, այն արոնահոսող կնոջը մի կերպ ճանապարհեցինք, այն մահվան լուր բերողին մի կերպ ճանապարհեցինք, եկան տեղ հասանք, տեսանք տամբակում, դուդուկավոր նվագում են, այս ինչ մի դուդուկահարներ, այս ինչ մի լացողներ, կորոնավիրուս, աշխարհում կորոնավիրուսի տակ էլ երգում են, էլ պարում են, բայց որոշները, ես խոսում եմ այն մարդկանց մասին, որոշները այս լուրը, հələ իրանց չհասած, հələ իրանց հարազատներից ոչ մեկին չվերցրած ինքնասպան եղա, սա ինձ ապշեցրեց։ Խելագարվում են մարդիկ վախից, կորոնավիրուսի վարակից ինչա լինելու, որոշները թեթև են տանում, բայց մեծամասնությունը այս դուդուկի տակ է մնացել։ Մեծամասնությունը իր ընտանիք իր տունը վերածել է ճիշտ հայրոսի տան բակին, որտեղ 3 մանեթանոցները ակուրատնի բանակով շարվել են եւ բայաթի կանչողները բացել են սքոյ երկերկոցը։
Միայն թե մայրս մահս չիմանա Անդեղից գնաց դուդուկը Էսի սաղի մեքենաների մեջ արդեն բոլորի տներում Էս ինչ եղավ Էս ոնց ենք սրա տակից դուրս գալու Շատ հանգիստ Ոնց մտել ենք նենց է դուրս ենք գալու Որովհետև ոնց առաջնորդեց Տերը մեզի մնալու ապահով անվնաս Կրկնակի ապահով անվնաս դուրս է հանելու Ամեն Աստված չի փնտրում սիրելի եղբայրներ եւ քույրեր դուդուկահարներ նա փնտրում է երկրպագուներ այ հիմա որ եկեղեցում լինենք ճիշտ տեղներ բարձրաձայն ծափահարել Հիսուսին ամեն Աստված չի փնտրում դուդուկահարներ բավական է ինչքան մեր կյանքում դուդուկները նվագեցին բավական է ինչքան լացեցինք բավական է ինչքան սքացինք բավական է ինչքան վայվույթ դրեցինք այսօր ժամանակն է որ աշխարհից եկած լուրին որ բերեցին Հայրոսին եւ Հայրոսը միգուցե կանգնած տեղը մեռավ կրկին անգամ հետ դառնաս ասես ես հավատում եմ հարցնում եմ քեզ ում խոսքերին ես դու հավատում Ես հավատում եմ Աստծո խոսքին դու հալելույա Ես հավատում եմ Աստծո խոսքին ասա քո անձին չվախենաս աշխարհից եկող ոչ մի լուրերին վերջապես անջատիր այդ հեռուստացույցը գտիր ավելի հետաքրքիր կառուցողական քեզ քո ընտանիքին քո անձը շինություն բերող բան գտի բավական այդ Facebook-ում փորփրեք այսքանը մեռավ այնքանը մեռավ ուրախացիր կարևորը դու չես մեռել Հա, կարևորը քո ընտանիքի անդամներին է Տերը պահե։ Ինչու է պահե։ Որովհետև ապավինել ես Աստծուն, որովհետև հավատացել ես, որովհետև տարիներով կյանքդ տվել ես Աստծուն, տարիներով դու եւ քո ընտանիքը մասնակցել եք եկեղեցու ծառայություններին, դու քո զոհերով, քո աղոթքներով, քո ծառայություններով օրհնել ես Աստծուն։ Սատան ես կանգնել եկեղեցու առաջ գնալու եւ աճին։ Ինչպես կարող էր այսօր Աստված Քեզ որ մասնիկն ես իր եկեղեցու, քեզ որ մասնիկն ես իր մարմնի, անտեսի քեզ կամ քո ընտանիքին։ Չկա այդպիսի բան։ Ում խոսքերին ես հավատում, ասա ես հավատում եմ Աստծո խոսքին։ Ամեն։ Հալելույա։ Լավ, բա մենք ինչ անենք։ Ուրիշները որոշեցին դուդուկ նվագել, բա մենք ինչ անենք։ Ես հիմա քեզ կասեմ դու ինչ անես։ Ես ուզում եմ որ Վաչե Հովսեփյանին մոռանաս, ես ուզում եմ որ Լևոն Մադոյանին նույնպես մոռանաս, ես ուզում եմ որ դու ես դուդուկներ ես, վայ, վույ ես, սուքը, մի խառնվիր աշխարհի հետ։ Դու ինչ իրավունք ունես աշխարհի պես վախենալու։ Դու մենք իրավունք չունենք անգամ վախենալու։ Հավատում եք։ Մեր կյանքերը Քրիստոսի մեջ են ծածկված։ Կողոսացիներից թուղթն ասում է մեր կյանքերը անորքով են այսինքն նրա ծոցագրպանի մեջ են դու ուր ես խառնվել դու ինչի համար ես խառնվել ամբողջի հետ ես անցյալ ծառայությանն ասացի դու ամբողջից էիր առաջ որ չունեիր Հիսուսին բայց հիմա դու ժողովուրդն ես Աստծո եւ դու իրավունք չունես խառնվելու եւ դուդուկի տակ երկելը դուդուկի տակ լացելը կամ երեք մանեթանոցների ձայնին ականջ դնելը դա քո բաժինը չէ ամեն դա քո բաժինը չէ բա ո՞րն է մեր բաժինը Արի գնանք մեր բաժինը անցյալ անգամ ցույց տվեցի, բայց այս անգամ էլ կկրկնենք վնաս չի։ Եսայի 24 Հալելույա։ Եսայի 24 10-ից 16-ը պետք է կարդամ։ Եսայի ուրեմն 24, այստեղ դնենք որ չկորցնենք, կրկին ման չգալու համար։ Այսպիսով։ Եսայի 24 10-ից 16-ը Ինչ պիտի անենք մենք? Եկեք տեսնենք մեր երգը որն է։ Ես անգամներ եմ ասել մեր ժողովրդին, մեր երգը ուրիշ երգ է, մեր լեզուն ուրիշ լեզու է։ Ամեն, մեր հավատացյալ ժողովրդիս, մեր դրամական միավորը ուրիշ ձև է։ Մեր մտածելակերպը, մեր սահմանադրության կանոններն ու օրենքները ուրիշ ձև են։ Ամեն։ Եվ այսպիսով մեր երգն էլ թեկուզ այս դարը դժվար սքո այս համաճարակային այն ժամանակների մեջ կրկին մեր երգը Աստված պատվիրում է թե որը պիտի լինի սա պիտի լինի լսեք Եսայի 24-ի 10-ից 16-ը ջարդվել է դատարկ քաղաքը կողպվել է ամեն տուն միթե այդպես չէ մտնել չկա դուրս գալ չկա Էսի հենց էտա, կարանցին, կանգար, մնատանը, էսի կարանցինն է, կողպվել է ամեն դուր, մտել եմ ամեն մարդ իրա տունը, դուրս գալ չկա, ներս գալ չկա։ Լացկա գինիի համար փողոցներում, ալելույա, եմ որ ասում առանց մեկնաբանության, մտնել է ամեն ուրախություն, վերացել է երկրի ցնծությունը,
Ամայություն է մնացել քաղաքում եւ փշրվել ավերակ է դարել ամեն ինչ, որովհետեւ այսպես պիտի լինի երկրի մեջ ժողովուրդների միջում, այսինքն ինչպես թափած ձիթենին, ինչպես ճրակաղ այգեկուտը վերջանալուց հետո եւ նրանք կբարձրացնեն իրանց ձայնը, կցնցան տիրոջ փառաբանությամբ կաղաղակեն ծովի կողմիցը, սրա համար արևելքումը փառավորեցեք տիրոջը, արևելքում, արևմուտքում, հյուսիսից, հարավից փառավորեք տիրոջը Հալելույա, ծովի այն կողմերից, հա, կղզիներից, Իսրայելի Տեր Աստծու անունը փառավորեք, երկրի ծայրերը երգեր երգեցեք, երկրի ծայրերից երգեր, սաղմոսներ, փառաբանության երգեր երգեցեք, ասեք փառք արդարին, ես ասում եմ ասա փառք արդարին, որքան այսօր դժվար է աշխարհին, այս բանը ասելը, դու գործ չունես աշխարհի հետ Կրկնում եմ, մենք ամբողից չենք, մենք ժողովուրդ ենք, մենք Աստծո ժողովուրդ ենք, Փառք Հիսուսին, ամեն, գրված է թող ամեն մեկը, ամեն տեղից, կղզիից, հարավից, արևելքից, արևմուտքից, հյուսիսից, ամեն տեղից, քո բնակարանից, Իտալիայի պես քո բալկոններից, մի հեր սերենադաներ երգի, վեր կաց փառաբանության երգ դիր, ես ամեն օր բալկոնը բացում եմ, դնում եմ փառաբանության, երկրպագության երգեր, մեծարում եւ օրհնում եմ Տիրոջը, հալելույա, Երբ երգում ես, երբ մեծարում ես, երբ երկրպագում ես, դու գրավում ես Աստծո ուշադրությունը։ Ինչ է տեղի ունենում? Տեղի ունենում հետևյալը, Աստված զբաղվում է հայրոսներով։ Հալելույա, եւ հայրոսների հոգսերով։ Ամեն, հալելույա։ Ուզում եմ որպեսի դեննետես, եթե արդեն ինչ որ մեկից վերցրել ես, մի գործիկ, որի անունն է դուդուկ։ Լավ, վերցրու երկրպագության հրաշալի երգերի ժողովածու, վերցրու հավաքածու եւ սկսիր դնել, գրված է արդարի բնակարանից փառաբանության երկրպագության ձայն կգա, մեղավորի բնակարանից, մեկին որ մեղքի վախից սարսափում է, այ դրա տնից Վաչե Հովսեփյանի դուդուկի ձենը դուրս կգա։ Այսօր շատերը թրաշ պահեցին, պապիրոսները բերանը դրեցին ու միացրեցին դուդուկը միայն թե մայրս մահս չիմանա ու մտածում այս ոնց ենք դուրս գալու այս կարանտինի տակից չգիտեմ ով ոնց բայց մենք դուրս ենք գալու Տերովը որովհետև այսօր նա հրամայում է ամեն մարդու ամեն տեղ ասելով հավատա բայց միայն հավատա ու չվախենաս նշանակում է դուդուկը ձեռիցդ գցի ով հայրոս կամ հայրոսի տանանդամներ, կամ հայրոսի հարազատություն, եթե քո ձեռքին իմ եղբայր հայրոս, իմ քույր հայրոս, քո ձեռքին արդեն իսկ հայտնվել է այդ դուդուկը վախի, այսօր Տերը կոչի անում քեզ, գցի դա, լավ, և տեսանք, որ վերջում 41-ից և 43 խոսքերում Հիսուսը ես շատ կարևորացնում եմ այս բառը, որ դու հասկանաս ինչու ասեց տալիթա կումի, վեր կաց, այս աղջկան հաց տվեք և այլն։ Գիտեք, ուշադրություն դարձեք ինչպես էր Հիսուսը նայում դեպքերին։ Ասացին աղջիկը մեռած է, և բոլորը ծիծաղացին, երբ Հիսուսն ասաց մեռած չէ, ապա քնած է, հա, և հարություն էլ տվեց աղջկան, արթնացրեց և այլն, հա։ Սակայն ուզում եմ մի հատ բան, ինչին որ դու նայում ես ուրիշ ձև, ուրիշ տեսանկյունից, Աստված նայում է ուրիշ տեսանկյունից։ Դու ասում ես վայ եւ վույ, հա, լաց ու կոց, դու նայում ես որ ամեն բան վերջացավ, դու նայում ես որ հեսա եթե այս կարանտինն էլ վերջանա, տակից դուրս չես գալու, դե սպասի քեզ կարևոր բան եմ ասելու։ Ես ուզում եմ քեզ ասեմ, եթե դու երբևիցե գործ ես բռնել Տեր Հիսուսի հետ, եթե դու երբևիցե մեկ անգամ քո կյանքում ասել ես այո նրան եւ կանգնել ես նրա կողքին եւ որոշում ես կայացրել, որ ընդմիշտ նրա կողքին կանգնեմ, ինչպես ասացի անցյալ հավաքույթին, խաչը ձեռքիս առաջ կգնամ, հա? Դավանանքս, հավատքս չեմ ուրանա, մինչև Տիրոջը միանամ, եթե դու դա դավանել ես, եթե դու դա որոշել ես, ինչ որ մի ժամանակ երբ սիրտը տվեցիր Հիսուսին, մնա այդ նույն դիրքորոշման մեջ, մնա այդ նույն պոզիցիայի մեջ, որովհետև նա քեզ կսովորեցնի դեպքերին ոչ թե նայել վերջացած, մեռած, այլ դեպքերին նայել Հիսուսի պես, ուղղակի քնած, ուղղակի մի քիչ գործերդ քնեց, բայց նրանք չեն մեռել, որովհետև քո գործերի մեջ, քո կյանքի մեջ ապրում է հարություն տվող Քրիստոսը, հարության զորություն ունեցող Սուրբ Հոգին, ամեն,
Եվ այն հոգին, որ Քրիստոսին հարություն տվեց մեռելներից, բնակվում է իմ եւ քո մեջ։ Ամեն։ Դրա համար դեպքերին ասա, այս ընդամենը քնած է։ Մի պահ կանգ առանք քնելու համար, բայց կանգ չառանք մեռնելու համար։ Այո։ Եվ վերջում պատվերեց հաց տվեք ուտել։ Հարցը նրանում չէ, որ հայրոսի կինը պետք է շտապ ուրեմն սպասեփեր կամ բորշ պատրաստել երեխային, որ խելքի գար երեխան, այստեղ եկեք հարցը նայենք հաց հասկացողությունը, նայենք որպես Աստծո խոսք։ Չէ՞ որ Աստծո խոսքը մեր հացն է։ Ասում է աղջկան, գիտեք աղջիկը Աստվածաշնչում եկեղեցու խորհուրդն է։ Ամեն։ Ասում է հաց տվեք թող ուտի։ Եթե հաց ուտես, դու շուտ դուդուկը ձեռիցդ կգցես։ Եթե հաց ուտես, այն երբեք կրկին չես վերցնի քո ձեռքը։ Պարզ է, դրա համար հաց կեր, որն է Աստծո խոսքը, որ ամրանաս, որ ամրանա քո ներսը, ամրանա քո հոգին, որ կարգի բերես քո ներսը։ Խնդիրը հայրոսի եւ մեր մեջ կայանում է մի բանում, որ հայրոսը տեսնում էր իր կողքին կանգնած Հիսուսին, ես ու դու նրան չենք տեսնում ֆիզիկապես, բայց ես ու դու նրան տեսնում ենք հոգևոր աչքերով։ Մենք ավելի ուժեղ ենք, քան հայրոսը, հավատա։ Հայրոսը տեսավ, հավատաց, մենք չտեսած ենք հավատում։ Դու զորավոր հավատացյալ ես, դու զորավոր Աստծո մարդ ես, ամեն, դու չտեսած ես հավատում։ Դու այս պատգամը վերցնում ես հայրոսի նման քո կողքին չունեցած Հիսուսին, չտեսած մարմնավոր աչքերով, ֆիզիկական աչքերով, դու հավատում ես, որ նա քո կյանքում կա, որ նա քո ծրագրերի մեջ կա, որ նա քո ընտանիքի մեջ է, որ նա քո երեխաների եւ քո ընտանիքի պահապանն է, քո շարժվող անշարժ գույքը, քո շնչող եւ անշուրջ ամեն առարկաները Աստծո կատարյալ բարձր հսկման տակ են։ Ամեն, հալելույա, փառք Հիսուսին, բայց ես պատվիրում եմ, ասեց, հաց տակ աղջկան, գնա հաց կեր, գնա կեր Աստծո խոսքը, ահա հաց, որը քեզ այս դժվար ժամանակներում ոտքի կկանգնացնի այն էլ ինչպես։ Դու կարող ես կարանտինից հետո դուրս գալ շատ ավելի զորավոր հավատացյալ, քան գնացիր կարանտինի մեջ։ Գիտեք, ես հույս ունեմ, ամեն անգամ երբ ես աղոթում եմ, ես մտածում եմ, ինչու ես այդքան չեմ անհանգստանում, որ եկեղեցին փակված է։ Ինչու ուրիշ ժամանակներում ինձ մի մեծ պանիկա կբռներ, մի մեծ անհանգստություն, չէ՞ որ մենք արդեն տեսնում ենք, որ եկեղեցին ամեն կիրակի լցվում էր նոր մարդկանցով։ Մենք ուրախանում ենք եւ ասում ենք, այսօր էլ նոր ունենք, այսօր էլ նոր ունենք, եւ հանկարծ Եվ վերջին օրը, վերջին նորը ունեցանք, որի համար շատ կրկին անգամ ուրախացանք, հանկարծ դրանից հետո կարանտինը սկսվեց։ Հետո ինչ։ Հետո ինչ։ Սկսվեց, այն կավարտվի էլ։ Ես ուզում եմ, որպեսզի դու քո բոլոր էմոցիաները, քո շունչը, քո ամեն ինչը տեղին բերես, խելքի բերես, կարգի բերես։ Ուզում եմ, որպեսզի վերաբեռնավորես ամեն ինչ, ռեստարտ արա ամեն ինչ, ամեն։ Հայրոսը իր կողքին կանգնած տեսնում էր Հիսուսին կրկին վախ ունեցավ, հա։ Սակայն Հիսուսը շտկեց իրավիճակը, ես ու դու չենք տեսնում, բայց մենք ունենք բազմաթիվ խոստումներ, որ ասել է Տերը եւ այն կատարվել է մեր կյանքում, ուրեմն հավատում ենք, որ նա կենթանի է, ուրեմն հավատում ենք, որ նա մեր մեջ է, ամեն, որ նա մեզ հետ է։ Համաձայն եք ինձ հետ, իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, Տերը ձեր բոլորին շատ օրհնի։ Ես վստահ եմ, որ դուք վերադառնալու եք եկեղեցի ավելի զորացած, ավելի մոտեցած Տիրոջը։ Ես վստահ եմ, որ շատերիդ հավատքը կարգին վինտիլյացիա է լինելու։ Կարգին սթափվել ենք ու դեռ կսթափվենք շատ ավելի, մինչև եկեղեցիները կհայտարարվեն, որ բացված են։ Ամեն։ Ես չեմ կասկածում, որ միավոր մենք կկորցնենք այս դեպքի առիթով։ Ես հավատում եմ, որ երբ որ եկեղեցին կսկսի իր սովորական ծառայությունները, կանցնի իր բնականon հունի մեջ, մենք դեռ ավելի շատ մարդիկ կունենանք, որովհետև այս համաճարակի ժամանակ մեզ այս հարցում օգնել է, մեր հավատքը այս հարցում, թե եկեղեցիները չեն փլուզվի, ոչ մեկ չի քանդվի, ոչ մեկ չի պակասի, այս հարցում մեզ օգնել է Տեր Հիսուսը։ Ինչպես վերցրեց ինքը տիեզերքից քարոզեց ավետարանը եւ հազարավոր ու 100,000-ավոր մարդիկ դարձի եկան առանց մեր օգնության։ Փառք Տիրոջը։ Այո, գնանք առաջ եւ ես ուզում եմ մոտենալ ավարտին, մեր ծառայությունը մոտեցավ իր ավարտին։ Աղոթքից առաջ ուզում եմ իմ սիրելի եղբայրներին եւ քույրերին ասել հետեւյալը. Որն է կարևոր այս պատմության մեջ, այս Երուսաղեմի մեջ, գիտեք որն է կարևոր։ Սպասել սովորիր։ Իմ կյանքում ամենամեծ դեֆեկտը, որ ես ունեցել եմ, դա չէ շատ դեֆեկտ եմ ունեցել, բայց դեֆեկտներից ամենաընդգծվածը, որը ինձ միշտ բերել է ֆիասկայի առաջ, դա անհամբերությունն է։
Գիտեք, ես անգամներ մեր այս ժամանակվա հատածում մեր եկեղեցու էջում տեղավորված է իմ պուբլիկացիաները, որտեղ գրված է, որ մենք անցնում ենք քննություն, մեզ պետք է ամուր պահել մեր հավատքը, ձեռքիցը չտաս հավատքդ։ Մեզ պետք է հասկանալ, որ այս բոլոր սիտուացիաների մեջ, այս բարդ իրավիճակների մեջ ամենակարևոր բանն է համբերությունը, լռությունը, ավելի նոր բառեր պետք չի ասել, ավելի նոր խոսքեր պետք չի ասել, այն դուդուկը այսօրվանից արդեն կորցնում ես, կորցրում միանշանակ դրան, սպասելը, համբերելը։ Մենք բոլորս անցնում ենք մեր հավատքի, մեր դավանությունների, մեր ամեն ինչի քննությունը, հա? Հավատարմության քննություն, համբերության քննություն, դավանության քննություն, հա? Անցնում ենք քննություններ։ Եվ այստեղ ամենակարևորը նա է, որ դու քո քննությունն անցնես պատվավոր, վերջում գոհացնես Հիսուսին, որովհետև եթե գոհացնես, դու անպայման Աստծուն տեսնելու ես ամեն պատմության ավարտում Քրիստոսին իր փառքի մեջ։ Ամեն։ Մի վախեցիր, դեռ քո լավ օրերը Հիսուսի հետ առջևում են։ Գիտես, դեռ քո իմ լավ օրերը Տեր Հիսուսի հետ առջևում են։ Դեռ այնքան լավ բաներ ես տեսնելու, դեռ այնքան լավ բաների ակնատես ես լինելու։ Ուղղակի համբերատար, Հայրոսի պես լուր, մի թույլ տուր այս օրերին բացասական բաներ, տրտունջ, այն որ մեր խելքը չի կտրում այդքան, բայց մենք ասում ենք, բաներ ենք ասում, պետք չի մնալ լռության մեջ, ձեռք բերես զսպվածություն, սովորի սպասել Աստծուն, իմանալով հանդերձ, որ դու անցնում ես քննություն, եւ քեզ կարևոր է մի բան, քննության ժամանակ լիկվիդ չմնաս, քննության ժամանակ չկտրվես, ամոթով չմնաս, ուրիշները կանցնեն, բայց դու դեռ պիտի կրկին անգամ լիկվիդները տաս, կրկին անգամ նորից քննության պիտի պատրաստվես։ Իմ կոչն է քեզ, քանի այսօր անցնում ենք քննություն բոլորս, համբերության առումով, կրկնում եմ հավատարմության առումով, արի մեր քննությունը արժանապատիվ ձևով հանձնենք, լավ։ Արի հանձնենք այնպես, որ այն կրկնելու կարիք չզգանք։ Մի վախեցիր, ամեն բան լավ է լինելու։ Արունա հուսող կինը, որ չսպասածդ օրը վայր ընկավ ոտքերիդ առաջ եւ կանգնեցրեց քո գործերը կորոնավիրուս անունով, մի քիչ նեղություն տվեց քեզ, անշուշտ, նեղություն տվեց քեզ։ Միգուցե մի քիչ որոշ ծրագրերից հետ ընկար, սակայն հիշիր, բարի լուրը կայանում է նրանում, որ Հիսուսը գիտի ինչպես ամեն ինչ, ամեն կորած, ամեն բաց թողած, ամեն հետ ընկած վերականգնի։ Նոր թարմություն, նոր կյանքի շունչ տա, ամեն կանգ առածի, ամեն մեռած բանի, ամեն, հալելույա, ամեն կանգ առած, ամեն մեռած, ամեն քո համար քո տեսանկյունից վերջացած, փչացած, ոչնչացավ, ախր ամեն ինչ փչացավ Տեր, ախր ամեն ինչ կանգ առավ, ամեն կանգ առածի, ամեն քո կարծիքով ստապ եղածի վրա, եթե վայր ընկնի Աստծո հոգին, եթե վայր ընկնի Տիրոջ զորությունը, այն պայման հարություն է առնելով։ Չեմ ուզում կրկին վերադառնամ Սունամացի կնոջ պատմությանը, երբ Եղիսեն վայր ընկավ Աստծո մարդը, որը թագավորած գրքում խորհրդապատկերն էր Աստծո, երբ վայր ընկավ մեռած երեխայի վրա, որը վերնատանը փակված էր, հա, մեռած երեխայի վրա, նրա մահը արձանագրեց դաժե իր մայրը։ Այդ մեռած երեխայի վրա վայր ընկավ Եղիսեն, երեխան ապրեց։ Ամեն մեռած բանի վրա, երբ վայր կընկնի Աստծո զորությունը, այն կրկին հարություն կառնի։ Ուղղակի իմացի, նա մեռած չէ, այն քնած է։ Երբ Հիսուսը հարություն կտա, հա, կասի Տալիթա կումի վեր կաց։ Ուզում եմ ասեմ, որ այսօր արդեն նա կոչ է անում քեզ, Տալիթա կումի, իմ աղջիկ, իմ տղա, իմ աղջիկ, իմ տղա, իմ երեխաներ, իմ դուստրեր, իմ ժողովուրդ, իմ ծառայողներ, Տալիթա կումի վեր կաց։ Երբեք մի ասա, սա մեռած է։ Եթե դու գործ ունես այն Աստծո հետ, որի անունն է կյանքի Աստված, երբեք ոչ մի բանը մեռած մի համարի։ Ամեն։ Վեր կաց, հացկեր, Հիսուսը այստեղ է, Հիսուսը ավելի մոտ է քեզ, քան երբևիցե։ Քո աղոթքներն ավելի շուտ են պատասխան ստանալու, քան երբևիցե ստացել են։ Դու անցնում ես լուրջ ճգնաժամով, դու անցնում ես տնտեսական ճգնաժամով, անցնում ես էմոցիոնալ ճգնաժամով, անցնում ես տարբեր տեսակի խնդիրներով, սակայն այս ամենը Տերը հետևում է, տեսնում է, եւ այս ամենը վարձատրելու է անպայման։ Ամեն։ Հալելույա, փառք Տիրոջը, ես իմ ծառայությունը ավարտեցի։ Հույս ունեմ, որ դու ինչ-որ մի լավ բան վերցրեցիր այսօր։ Ամենակարևորը իմանաս, որ անցնում են քննություն,
Պատկերացրու դու հայրոսն ես, ամփոփելով ուզում եմ ասեմ, քո կյանքում էլ վայրը կամ ասպասելի արուրահոսող կին է, կանգնեցրեց, դադարացրեց, փչացրեց, կարելի ասել, մի պահ քո գործերը, քո ծրագրերը, սակայն ամբարի լուրը կայանում է նրանով, որ Հիսուսը քո կողքին է։ Ամեն։ Հիսուսը քո կողքին է, նա նայում է, ինչպիսի կարգավիճակում է քո ներսը, ինչպիսի վիճակում է հավատքդ, սպասումներդ եւ մնացած ամեն բան փորձվում է, ամեն բան անցնում է քննություն։ Իմ կոչն է, իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, սիրելի Աստծո ժողովուրդ, սիրելի մեր Facebook-յան հետևորդներ, ովքեր հետևում են մեզ, իմ կոչն է, ձեռքիցդ չտաս այս կարևոր համաշխարհային քննությունները, որ կազմակերպված է ամեն մարդու համար։ Անցիր այն արժանապատիվ ձևով, այսպես միշտ չի լինելու։ Ամեն բան կվերջանա, կարևորը որ դու դուրս գաս հաղթանակած, ուժեղ, զորացած եւ ասես, գիտես կարքին խելքի է եկել հավատքիս հարցը, կարքին խելքի է եկել համբերությանս հարցը։ Հիմա գիտես հավատում եմ, որ այն ժամանակներում, դժվար ժամանակներում, երբ Տերը այս վիճակներից ինձ հանեց, իմ կյանքում լիքը հրաշքներ արեց, սա կլինի քո համար քո սեփական հավատքի փորձառությունը։ Ամեն։ Իսկ եթե դուք հիմա պատրաստ եք, ես կուզեմ, որ ձեզ հետ միասին աղոթեմ, հա, եթե դուք պատրաստ եք։ Գիտեք ինչ եմ ուզում անեմ։ Ուզում եմ, որպեսզի ամեն մարդ իր ընտանիքի անդամների հետ, ասում եմ, շատերը չէին գալիս եկեղեցի։ Աստված ստեղծեց այնպիսի պայմաններ, որ եկեղեցին եկավ ձեր տուն։ Սրա համար էլ փառք տու Տիրոջը։ Լավ։ Ուզում եմ, որ դու քո տան անդամների հետ, եթե քո կնոջ, քո ամուսնու հետ ես, եթե քո բալիկների հետ ես, բռնիր նրանց ձեռքերը։ Եկեք բոլորս խոնարհվենք Տիրոջ առաջ, լավ։ Եկեք խոնարհվենք եւ ասենք Տեր, ես հայրոսն եմ։ Ես իմ կյանքում ունեմ դժվարություններ, Տեր, անցկացրու ինձ այս ճանապարհով։ Եկեք մի քանի րոպե երկրպագենք, լավ։ Հալելույա։ Մնանք աղոթքի մեջ։ Բռնեք իրար ձեռք եւ սկսենք աղոթել։ Սա այնքան գեղեցիկ է։ Սա հենց հիմա տեսնում է Տեր Հիսուսը, որ դու քո ընտանիքի անդամների հետ ձեր բռնած, միաբանված, խոնարհած ձեր գլուխները աղոթում եք եւ ասում եք Տեր, ինձ էլ ասա, Տալիթա կումի։ Եկեք աղոթենք։ Հալելույա։ Hallelujah, Marcus, Teri Jesus. Hallelujah. Հալելույա Տեր Հիսուս, այո Տեր, ամենաօրհնյալ վայրը, մենք վաղուց արդեն ընտրել ենք, դա քո ոտքերի մոտ է Տեր Հիսուս, մեր սիրելի փրկիչ, մեր թանկագին փրկիչ, ինչ հրաշալի բան է ունենալ քեզ մեր կյանքերի մեջ Տեր, ինչ հրաշալի բան է Տեր,
Իմանալով հանդերձ, որ ամեն դժվար իրավիճակների մեջ կլինի մարմնավոր, ֆիզիկական, էկոնոմիկի, քաղաքական, ընտանեկան հարաբերություններ կամ որևէ խնդիրներ, որ եկել են, որ մտել են մեր ընտանիքների, մեր կյանքերի, մեր առօրյայի մեջ, Տեր, իմանալով հանդերձ, որ դու մեր հետ ես, որ դժվարությունների մեջ դու քայլում ես մեզ հետ, Տեր։ Հալելույա, փառք ես, Տեր։ Թեկուզ հիմա մենք բոլորս, Տեր, միգուցե ինչ-որ մեկը կանգնած է, մեկը նստած է, բայց մեր հոգիները, Տեր, վայր են իջնում, Տեր, ընկնում քո առաջ, Տեր, քո ոտքերի մոտ, քո խոցված ոտքերի մոտ, Տեր։ Եվ մենք ասում ենք, Տեր, անչափ կարոտել ու սիրում ենք քեզ, Տեր։ Օգնիր մեզ, Տեր, որ հայրոսի պես, Տեր, արժանապատիվ ձևով մեր փորձությունն անցնենք առանց տրտունջների, առանց ավելնորդ խոսքեր թույլ տալու, առանց ավելնորդ ոչ քրիստոնյա վայել բաներ անելու, Տեր։ Հալելույա, օգնիր մեզ, Տեր, օգնիր հայրոսի պես վստահ լինելու, որ եթե Հիսուս իմ կողքին է, ես անպայման կտեսնեմ իմ աղջկան հարություն առած, որ եթե Հիսուսն իմ կողքին է, նա կարող է սաստել մահվան լուրը, նա կարող է սաստել մահվանը, չմոտենալ իմ բնակարանին, չմոտենալ իմ երեխաներին, չմոտենալ իմ որդիների որդկանցը, որովհետև ես ունեմ Հիսուսին, ես ունեմ Հուդայի առյուծ Հիսուսին, որ ապրում է իմ ներսում, նրա գահը մեր սրտերում է, նրա խոսքը ապրում է մեր կյանքերում, մեր լեզվի վրա, մեր շուրթերի մեջ, մեր շուրթերի վրա, հալելույա, փառք ես, շնորհակալ ենք քեզանից, Տեր Հիսուս, այս առավոտվա, այս ժամի համար, Տեր, շնորհակալ ենք, Տեր, հայրոսի պես խնդրում ենք ուղղակի, անցկացրում ես, Տեր, այս ճանապարհով, այս կորոնավիրուսի, այս համաճարակի, այս կարանտինի, Տեր, այս մեկուսացման ժամանակների մեջ, Տեր, թող մեզանից որևէ մեկը որևէ վնասով դուրս չգա, այլ մեզանից ամեն մեկը, Տեր, դուրս գա ել ավելի առողջացած, խոսքս հավատքի մասին է, խոսքս ներքին խնդիրների մասին է, Տեր, մեր հավատքը վստահությունն առ Աստված, համբերությունը ամեն բան, Տեր, ոսկու պես զտված, մաքրված դուրս գանք, Տեր։ Հիսուս Քրիստոսի անունով, Հայր, բերեցի աղոթքս, Տեր, եւ այն ավարտում եմ Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր, սքանչելի, փառավոր անունով, եւ ինձ միացած, եւ ինձ դիտող բոլորիմ քույր եղբայրները ինձ հետ միասին անշուշտ ասում են ամեն։ Տերը օրհնի ձեզ, սիրելի եղբայրներ եւ քույրեր, մեր ծառայությունը ավարտվեց, ես մեր Facebook-յան էջում կտեղադրեմ մի ծառայություն, որ որոշները լսել են, բայց մեծ մասը չի լսել եւ չի տեսել, այդ մի նկարահանումը անպայման մենք կանենք, կտեղադրենք դա էջում, բայց ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ 5 շաբթի օրը, ամեն 5 շաբթի ժամը 7:30, այսինքն երեկոյան ժամը 7:30 եւ ամեն կիրակի 12:30 մենք կհանդիպենք ուղիղ եթերում։ Ինձ մնում է ձեզ ասել, թող մեր Հայր Աստծո շնորհքը, Սուրբ Հոգու Տիրոջ ողորմությունը, Աստծո սերը, շնորհքն ու ողորմությունը մեր Տիրոջ լինի ձեր ամենքի հետ։ Ամեն։